բոլորիդ շնորհակալություն հայտնել այս կարևոր հաղթանակի առանցքը լինելու համար։ Առանց ձեզնից մեկի, ձեզնից մեկի բացակայությամբ հնարավոր չէր լինի Վաղարշապատում ջախջախել մեծախոս, մեծաբերան ընդդիմությանը։ Ես, ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ ձեր թափած ջանքի համար, այն ամենակարևորը, այն գաղափարի համար, ինչի համար դուք հավատացել եք և սատար եք կանգնել ինձ, մեր թիմին։ Մեր քաղաքական դաշտի բոլոր ուժերը, բոլոր ուժերը անխտիր՝ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Սամվել Կարապետյան, Արտուր Վանեցյան, բոլորը ջախջախվել են Էջմիածնում և ջախջախվելու են Հայաստանի Հանրապետությունում։ Մեր քաղաքական թիմը պարոն Մեղրակյանի գլխավորությամբ ստացել է վաղարշապատցիների ճնշող մեծամասնության քվեն, այդպիսով ստանալով նաև ավագանիում մեծամասնության, բացառիկ մեծամասնության մանդատները, և այդպիսով պարոն Մեղրակյանը կընտրվի համայնքի ղեկավար առաջիկա 5 տարիների համար։ Եւ այն քաղաքական ուժերը, ովքեր գնում են անեծքի եւ լկտի խոսույթի ճանապարհով, իրենք ջախջախվում են, ինչպես ջախջախվեց հաղթանակը եւ ինչպես ջախջախվեց Մայր Հայաստանը եւ ինչպես ջախջախվեց նաեւ քոչարյանական մյուս ուժերը այստեղ։ Եւ ի շարունակություն այն գործերի, որ մենք պլանավորել ենք, սկսել ենք եւ տրամաբանական ավարտին ենք հասցնում։